İskapes tegə vordeq havakvel enk mer imastutsyan durne yev inchpes gidenk ճշմարտությունը yev imastutsyunə khanakov chi voroshvum sa shat karevor arzanagrum e hatkapes vor matnadaranum enk anum yev mer imastutsyunə vorə estegh patin khandakvats e ճանաչել զիմաստություն եւ սխրատ իմանալ զբանս հանճարով սա աստվածաշնչի տողերից է բայց գիտենք նաեւ որ առաջին տողն է որ թարգմանվել է հայերեն եւ հարց է առաջանում թե ինչի մենք աստվածաշնչի առաջի տողը չենք թարգմանել այլ հենց այս տողն ենք թարգմանել մեր լավագույն մտավորականների գիտնականների բրբտումները ցույց են տալիս որ սա պատահականության արդյունք չի Եվ մեր ճանապարհը, ազգային ճանապարհը, որը գծվել է Մաշտոցով, հենց իմաստության ճանապարհն է, որտեղ դեպի Աստվածաշունչ տարբեր դռներ կան, մենք այս դուրն ենք ընտրել, իմաստության դուրն ենք ընտրել։ Եվ այսօր ոչ թե պոպուլիզմի դիրքերից, ոչ թե ստատիստիկ հաշվարկի դիրքերից, այլ ճշմարտության դիրքերից մենք պետք է մոտենանք այն վիճակին, այն փակուղուն, որում հայտնվել ենք եւ միայն այդպես եւ այն նկարները որ երբեմն գցում են համացանց վերևից դրոններով նկարված թե այս միտինգին այսքան ժողովուրդեր այն մյուս միտինգին այսքան ժողովուրդեր իսկապես հարց է առաջանում իսկ մնացած ժողովրդին դրոնով հնարավոր է նկարել որոնք այդ միտինգներին չեն մասնակցում մենք այսօր դիմում ենք այդ ժողովրդին որոնք չեն մասնակցում այս երկու հարահավաքներին եւ բոլորս հասկանում ենք չէ որ դա ահռելի մեծություն է մեր ժողովրդի մեծամասնությունը չի գալի ոչ մեկին ոչ մյուսին մենք դիմում ենք այսօր մեր այդ հայրենակիցներին ինչպես նաեւ այն հայրենակիցներին որը այդ երկու հարահավաքներում են գտնվում եւ հարց ենք տալիս մեր հայրենակիցներ մեր այսօրվա քաղաքական դաշտի այս վիճակը որ հանգեցրել է նման փակուղու եւ այն լարումը որ առաջացել է մեր հայրենիքում Երևանում արդյոք վտանգ չի ներկայացնում ոչ միայն ներքաղաքական իմաստով այլ արտաքին ուժերի միջամտության իմաստով արդյոք սա դրսից չի հրահրվում որ մենք արդեն աղետ ունենալուց հետո Արցախում հիմա մի նոր աղետ ունենանք Երևանում մենք այսօր հավաքվել ենք այստեղ որպեսզի մեր խոսքը ասենք որ մենք գալիս ենք որպես ուժ ցույց տալու որ այլընտրանք գոյություն ունի քաղաքական այլընտրանք գոյություն ունի բացի օլիգարխիական այն կեղծ այլընտրանքից որ մեզ ցույց տվեցին հներ իրենք կան բայց չէ որ առաջանում է նոր օլիգարխիա Մեր աչքի առաջ առաջանում է միաբևեր մի իշխանություն, որը ինքը ուզում է ընդամենը կոստյումը հագնել, ոչ թե կոստյումը փոխել, ոչ թե այս 2.5 տարիների ընթացքում նա ոչ մի քայլ չարեց, որպեսզի մենք համոզվեինք, որ նրանք իսկապես ուզում են ժողովրդավարական ամուր հիմքեր ստեղծել, կայունության ամուր հիմքեր ստեղծել երկրում, համերաշխության ամուր հիմքեր ստեղծել երկրում։ Չարվեց այն ամեն ինչը, ինչ որ խոստացվեց Եվ հիմա այդ սև սպիտակը հիմա շարունակվում է արդեն պատերազմից հետո սպառնալով արդեն մեր ներքին ամբողջ կայունությունը։ Մենք որպես քաղաքական ուժ եկել ենք այստեղ ասելու, այո, կա երրորդ բևեր, կա երրորդ կայունության տանող բևեր, որի նպատակը մեր ժողովրդին համոզելն է այո այսօր մենք համոզելու խնդիր ունենք որ առանց ժողովուրդ ձեր մասնակցության եթե դուք հիմա չմասնակցեք ձեր քաղաքական ապագայի ձևավորմանը ապա ձեր փոխարեն դա կձևավորեն եւ ձեզ կպարտադրեն դա այսօր հազվագյուտ պահ է առաջացել իսկապես երկրում երբ որ երկիշխանության վիճակ է երկու բևեր գոյություն ունի եւ ժողովրդավարության ստեղծելու լավագույն հնարավորությունը կա բայց որպեսզի դա ստեղծվի Մենք ժողովուրդը պետք է մասնակցի այս գործընթացին։ Եվ այդ մասնակցությունը հասկանալի է, որ ժողովուրդը չի հավատում ներկաներին, չի հավատում հներին։ Ուրեմն որտեղ պետք է առաջանա այդ երրորդը։ Մենք գտնում ենք, որ պետք է առաջանա այստեղ ճշմարտության,
շուրջ ճշմարտության, որը չի ասվում մեր ժողովրդին, այն ամբողջ խառնաշփոթը, որը պատերազմի հետ կապված է, Զենքերի հետ կապված են, Իսկանդերի հետ կապված են, այս խառնաշփոթը ստեղծում է մտքերի խառնաշփոթ եւ ժողովուրդը ուղղակի չգիտի ում հավատա։ Բայց ժողովուրդը պետք է իր սրտին հավատա, հավատա, որ ինքն է Տերը իր երկրի եւ ինքը գա այստեղ միավորվի եւ պահանջի, որ ստեղծվի երկրում անցումային ժողովրդավարական համերաշխ կառավարում։ Առաջին խնդիրը անվտանգության, ներքին անվտանգության խնդիրն է։ Եթե մենք ներքին անվտանգության խնդիրը չլուծենք, մենք արտաքին անվտանգության խնդիրը չենք լուծի։ Որպեսզի մենք ներքին անվտանգության խնդիրը լուծենք, մենք պետք է կարողանանք ազգային համերաշխության, ազգային համաձայնության, ինչպես ուզում եք կոչեք, այդպիսի կառավարում ստեղծել Հայաստանում, որ գոյություն ունեցող վևերները մի սեղանի շուրջ նստեն եւ կարողանան գալ համաձայնության։ Այն արտաքին վտանգը, որը ակնհայտ է մեր երկրի համար, դրան սպառնալու եւ քանդելու համար հոգեբանական պատերազմ է մղվում, որ մենք ներսում չհավատանք, որ մենք արժանի ժողովուրդ ենք պետականություն ունենալու, երկիր ունենալու։ Մեզ համոզում են դրանում, փորձում են համոզել, որ դուք անարժան եք, կարող չեք։ Ժողովուրդ պետք է մենք ցույց տանք, որ կարող ենք։ Մի խում մարդկանցով չի լինի դա։ Դրա համար ժողովուրդը պիտի մասնակցի, ցույց տալու, որ ինքը Տեր է, ինքը կարող է ինքնակազմակերպել եւ բոլոր խմբերին մի սեղանի շուրջ բերել, ստիպել, որ իրենք գան մի սեղանի շուրջ նստեն։ Այսօր այդ օրն է։ Արտաքին անվտանգության համար ամենակարևոր հանգամանքը բանակն է, եւ բարեբախտաբար մեր բանակը այսօր իր խոսքը ասեց, եւ բանակին կպնել այսօր չի կարելի, չի կարելի քանդել բանակը։ Բանակն է մեր անվտանգության երաշխիքը, բոլոր արտաքին երաշխիքները, այսօր բոլոր բազաները, որոնք կան, կլինեն, հայտի չի, վաղը կլինեն։ Վաղը, երբ որ այդ արտաքին բազաները գնացին, մենք ինչ ենք անելու։ Մնալու ենք մենք եւ մեր բանակը, եւ պիտի մենք ի վերջո դառնանք ազգ բանակ, որպեսզի կարողանանք ոզնու նման որևիցե մեկին, աջից, ձախից, հյուսիսից, հարավից կարողանանք կծել։ Սա է խնդիրը։ Ես արդարության մասին չխոսացի, ես կարծում եմ իմ ընկերներս կխոսեն նաև արդարության պահանջի մասին։ Շնորհակալություն։ Բաժանորդագրվեք Սասնա Ծռեր համահայկական շարժման YouTube-յան ալիքին։